2021-2026 թվականներին Իջևան խոշորացված համայնքում իրականացվել են տասնյակ ծրագրեր, որոնց արդյունքում հիմնանորոգվել են ճանապարհներ և հանրային տարածքներ, դպրոցներ ու մանկապարտեզներ, գազաֆիկացվել են գյուղեր, վերականգնվել են ոռոգման համակարգեր։ Մի քանի տասնյակ միլիարդ դրամի հասնող ներդրումները ընդգրկում են համայնքային զարգացման գրեթե բոլոր ոլորտները։ Դրանք իրականացվել են համայնքի, կառավարության և տարբեր գործընկեր կազմակերպությունների համատեղ ջանքերով, նպատակ ունենալով բարելավել համայնքի բնակիչների կյանքի որակը և ստեղծել զարգացման նոր հնարավորություններ։ Առաջիկայում ոլորտ առ ոլորտ, ծրագիր առ ծրագիր կանդրադառնանք արդեն կյանքի կոչված նախաձեռնություններին և կատարված ներդրումներին, որոնք ոչ վաղ անցյալում երազանք էին թվում, իսկ այսօր դարձել են համայնքի առօրյայի բնական մասը։ Միաժամանակ զարգացման այս ընթացքը շարունակական է և արդեն նախատեսվում և նախապատրաստվում են նոր լայնածավալ ծրագրեր, որոնք առաջիկա տարիներին ևս կուղղվեն համայնքի ենթակառուցվածքների բարելավմանը, տնտեսական ակտիվության խթանմանը և կայուն զարգացման ապահովմանը։